Հայարաքելական Սուրբ Եկեղեցին փետրվարի 14-ին տոնում է տիարն ընդառաջը։ Այն նշվում է Քրիստոսի Աստվածահայտնությունից 40 օր անց և նշանակում է գնալ տիրոջն ընդառաջ։ Եվ ինչպես Սուրբ Ծնունդը տիարն ընդառաջ տոնը ևս նշվում է նախատոնակով։ Տոնի նախորդին եկեղեցում կատարվում է ժամերգություն։ Այս տարի տիարն ընդառաջի նախատոնակը մեծ շուքով տոնեցին նաև Սանահինի վանական համալիրում։ Այսօր բոլորս հավաքվել ենք այստեղ միասին աղոթքի տանելու կոչվում են երեկոյան ժամերգություն։ Երեկան ժամերգության խորհուրդը մանուկ 40-օրական Հիսուսն է։ Ամուսնացած զույգեր այստեղ շատ կան։ Կան այսօր զույգեր հայ ժողովրդի մեջ, տասնյակ հարյուրավոր զույգեր նույնիսկ հազարների ասնում, որոնք արդեն 5 տարուց ավել ամուսնացել են, մինչև 25 տարի, ես էլ ունեմ այդպիսի մոտիկներ, ազգական, փափագում են, որ Աստված միած զավակ պարգևի։ Թե դրա պատասխանը ռիալ ով գիտի, միայն Աստված հրեշտակները ես սրբերը։ Բայց որ Աստված ուշացնում է զավակ պարգևելը, նշանակում, որ այդ զավակը պետք է լինի ամենաամենալավը, ամենաամենաօրդնյալը, ամենաամենագեղեցիկը և ամենաշնորհազարդը, շնորհերով զարդարվածը։ Քանի որ տոնը նախկինում առավել շատ ընդունված է եղել հատկապես երիտասարդների կողմից, ժամերգության ավարտից հետո ներկա նորապսակները օրհնվեցին Սանահինի վանահայր Տերավետի Գաբեղա Սողոմոնյանի կողմից։ Երջանկանալու և իրենց տեղես կյանքում, մեր հասարակական կյանքում գտնելու օրհնյալ զույգերս Անդրանիկ և Մելինե, օրհնյալ զույգերս Սերգեյ և Յուլիի, օրհնյալ զույգերս Գարնիկ և Ալի։ Ժամերգության ավարտից հետո եկեղեցու բակում օրհնված գրակով Սանահինի համալիրի այս տարվա խաչիկավոր Ստեփան Մոսինյանի կողմից վարվեց ավանդական խարույկը։ Ստեփան Մոսինյանը համոզված է, որ այսպիսի տոնակատարությունները Սանահինում շարունակական կլինեն։ Սանահինցիներն էլ հնարավորություն կունենան մասնակցելու եկեղեցական բոլոր տոներին ու կատարվող պատարակներին։ Այս բոլորը խթան կհանդիսանան նաև Սանահինում տուրիզմի զարգացմանը։ Ոգևորությունս և ուրախությունս ուզում եմ կիսել և ձեր հետ, և ամբողջ այս ազգաբնակության հետ, որ արդեն 1 դար հետո նորից հոգևոր կյանքը Սանահինի վանական համալիրում նորից շունչ է ապրում, նորից մտնում է գործընթացի մեջ։ Տերավետի Գաբեղա Սողոմոնյանի համար մեծ ուրախություն է Սանահինի վանական համալիրում այսքան բարձր տրամադրություն ու ոգևորված մարդիկ տեսնելը։ Հայր Սուրբը նշեց, որ այս բազմությունը տեսնելով իր մեջ էլ ավելի է մեծանում այն հույսը, որ եկեղեցին առաջիկայում կունենա նմանատիպ տոնակատարությունների ու պատարակների համար անհրաժեշտ բոլոր պայմանները։ Բարի մաղթանքներս բոլոր նորապսակներին, տողնասմա հոգևոր կրակով աճեն, բարգավաճեն, շատանան, ուրախանան, երջանկանան, մեր շարքերը աճեցնեն նորամանուկ, նորահրաշ մանուկներով, իսկ մենք բոլոր բնության տարերքը, որ կան, մեն ծառայեցնենք իբարս Աստծո այդում, նաև այս անձինս այս սքանչելի տրնդեզի կրակ։ Աստված օրհնի բոլորիս, Աստված մեզ բոլորիս օգնական, մեզ բոլորիս պահապան և մեզ բոլորիս զորավիկ Աստված։ Մեծ ուրախությամբ տիարն ընդառաջի նախատոնակին մասնակցելու են եկել նաև Ազնիվը և Գառնիկը։ Նրանք հայր Սուրբի օրհնությունը ստացող նորապսակների շարքում էին։ Բոլորին ցանկանում եմ երջանկություն ու ամենալավ բաները։ Տիարն ընդառաջին նվիրված այս տոնակատարությանը հետևում էին նաև Արսեն և Անահի Տևոյանները, ովքեր եկել էին ոչ միայն ժամերգությանը մասնակցելու ու կրակի վրայով թրջելու, այլ նաև իրենց տուն տանելու Քրիստոսի լույսի խորհրդանիշ համարող օրհնված կրակից մի լույս։ Շնորհում ենք հայ ազգին այս Սուրբ տոնի կապակցությամբ, բոլորին քաջ առողջություն, ամենալավն ու բարին, Աստված մեզ հետ։ Եկել ենք Աստծո լույսը տանենք բոլորիս օջախները, թող բոլորի տներում հաջողություն լինի, Աստծո լույսը բոլորի ընտանիքներում լինի և բոլորի ընտանիքներում ջերմություն լինի։ Ավանդույթը չխախտելով խարույկի շուրջ հավաքված երիտասարդները թռան կրակի վրայով և տոնակատարությունը շարունակեցին ժողովրդական երգու պարով։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։